Ողջույն, ես Գևորգ Պետրոսյանն եմ, թուրքագետ։ Վիդեոբլոգի հերթական թողարկումն ենք պատրաստում, սա երկրորդ թողարկումն է, երկրորդ փորձնական թողարկումը։ Նշենք, որ վիդեոբլոգի ընթացքում փորձում ենք հասկանալ, թե Թուրքիայում ինչ է տեղի ունեցել անցած օրերին և փորձել տեղեկատվությունը զուգորդել վերլուծության հետ ավելի հասկանալի համայնապատկեր ստանալու համար։ Նախ նշեմ, թե մոտավորապես ինչի մասին ենք խոսելու այս թողարկման ընթացքում։ Նախ կանգնենք Հայաստանի Հանրապետության նախագահի հայտարարության վրա, որով նա ուղերձ էր հղում օրակարգից դուրս բերել հայ-թուրքական արձանագրությունները, ինչպես նաև խոսել, թե արդյոք Էրդողանը կայցելի Հայաստան 2015 թվականի ապրիլի 24-ին, ինչպես նաև անադարձ կկատարենք Թուրքիա-Իսլամական պետություն հարաբերությունների վրա։ Սկսենք նրանից, որ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ժամանակ իր ելույթում ՀՀ նախագահը ուղերձ հղեց առ այն, որ հայ-թուրքական արձանագրությունները կարող են դուրս բերվել խորհրդարանից, այսինքն դրանք չեզոքացվեն։ Ինչը կարծում եմ Հայաստանի համար կարելի է որպես դրական քայլ դիտել, քանի որ թուրքական կողմը ներկապուլում պատրաստ է դրանց վավերացմանը, իսկ դրանց առկայությունը թուրքական պաշտոնական Անկարային հնարավորություն է տալիս հուսանավել միջազգային հարթությունում, ինչպես օրինակ տեսել ենք նախկին փորձից, երբ հայ-թուրքական արձանագրությունները օրինակ վերելով Թուրքիան փորձում էր կանխել հայոց ցեղասպանության ճանաչումը այս կամ այն երկրի կողմից, նշելով, թե ճանաչումը կարող է վնասել արձանագրություններին, որոնք ենթադրում են Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների վերականգնում։ Ամեն դեպքում նորից նշեմ, որ ներկապուլում արձանագրությունները կորցրել են իրենց արժեքը և մեծ հաշվով կարող են թուրքական կողմի համար քաղաքական գործիք դառնալ։ Եվ այստեղ կարևոր հարց է առաջ գալիս, թե արդյոք Թուրքիայի նորընտիր նախագահ Էրդողանը կայցելի Հայաստան, մասնավորապես Էդվարդ Նալբանդյանը, երբ այցելեց Էրդողանի երթմնակալության արարողությանը, փոխանցեց նրան ՀՀ նախագահի հրավերը ներկա լինելու ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի միջոցառումներին, մասնավորապես այցելել ծիծեռնակա բերդ։ Եվ ահա բոլորիս մոտ բնական հարց է առաջ գալիս. արդյոք Էրդողանը կայցելի ծիծեռնակա բերդ։ Կարծում եմ, այս հարցին հստակ պատասխան դեռ չեն կարող տալ ոչ ոք, անգամ կարծում եմ Էրդողան ինքը հստակ չի կարող պատասխանել, որովհետև դա կախված է տարբեր հանգամանքներից։ Նախ հասկանանք, թե ինչու Էրդողանը կարող է այցելել Երևան, մասնակցել հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման արարողություններին, բնականաբար դա կանի այն դեպքում, երբ տվյալ քայլը կբխի թուրքական կողմի շահերից։ Իսկ ինչ ենք հասկանում ասելով թուրքական կողմի շահեր, նախ դա կլինի թուրքական միջազգային իմիջին ուղված դրական քայլ։ Միջազգային տարբեր հարթակներում Թուրքիան ներկայանում է որպես ցեղասպանությունը ուրացող, ցեղասպանությունը ժխտող երկիր, և այս քայլը թույլ կտա այդ բարդույթի առումով դրական քայլ կատարել Թուրքիայի համար։ Եվ հաջորդը խիստ կարևոր է հաշվի առնել այն, որ Էրդողանը այցելելով Երևան կարող է այն վերածել թուրքական թեզերը պրոպագանդելու ակցիայի։ Մասնավորապես, օրինակ, հիշի թուրքերի և ադրբեջանցիների կողմից շրջանառության մեջ դրված Խոջալոյի ցեղասպանությունը, փորձի բարձրաձայնել այդ մասին հենց Երևանում այդ արարողությունների ժամանակ, ինչպես նաև առաջ բերի ընդհանուր ցավի թեզը, ըստ որի հայոց ցեղասպանության տարիներին, այսինքն առաջին աշխարհամարտին, տուժել են ոչ միայն հայերը, այլ նաև մեծաթիվ թուրքեր, այլ մուսուլմաններ, և դա ընդհանուր ցավն է, և այդ ուղերձները հղի հենց անմիջապես Երևանից, և փորձի դրանք միջազգային մեդիայով առավել լայն շրջանառել, այսինքն փորձի իր թեզերն առաջ քաշել, և նշի, որ եկել է ոչ միայն հայերի հիշատակը հարգելու, այլ հարգելու նաև միլիոնավոր թուրքերի և այլ մուսուլմանների հիշատակը, որոնք նույնպես զոհ են գնացել այդ տարիներին։ Այնպես որ մենք պետք է պատրաստ լինենք նաև նման սցենարի, և այսպես ամփոփելով կրկին նշենք, որ դեռևս հստակ չենք կարող ասել Էրդողանը կայցելի Երևան, թե ոչ, բայց և պետք չէ բացառել նրա այցը Երևան, հաշվի առնելով իմ
թվարկածները, եւ բացի այդ ընդհանրապես կարելի է կանգ առնել նաեւ Էրդողանի անձի վրա, որովհետեւ նա բավական փառաս էր պատմության մեջ հետք թողել ցանկացող առաջնորդը, եւ սա կարելի է նրա կողմից պատմության մեջ մնալու քայլերից մեկը համարել, քանի որ մինչ այս Թուրքիայի որևէ բարձրաստիճան պաշտոնի, այն էլ նախագահի մակարդակով, չի այցելել Ծիծեռնակաբերդ եւ ծաղիկ չի դրել հայերի ցեղասպանությունների զոհերի հիշատակին։ Իսկ այն, որ Էրդողանը կարող է նման քայլ անել, թեև կրկնում եմ, պաշտպանելով թուրքական շահերը, պետք է հաշվի առնենք նաեւ ուղերձը նրա ապրիլ 24-ին, որպեսզի հասկանա, որ նա կարող է գնալ նման քայլի, այնպես որ պետք չէ բացառել, ուղղակի պետք է որոշակի ժամանակ ևս սպասել հստակ պատկերը հասկանալու համար։ Իսկ այժմ մի փոքր էլ խոսենք Թուրքիա իսլամական պետություն խմբավորման միջև հարաբերություններից, որոնք բավական հետաքրքիր փուլ են թևակոխել, մասնավորապես մինչ այն, երբ սեպտեմբերի 20-ին Մոսուլում Թուրքիայի հյուպատոսարանի աշխատակիցները, որոնք իսլամական պետությունը գերեվարել էր դեռևս հունիսին, վերադարձան Թուրքիա, թուրքական պետական հռետորաբանությունը սկսեց փոխվել, եթե մինչ այդ իսլամական պետության նկատմամբ Թուրքիան խիստ ընդգծված կոշտ հայտարարություններ չէր անում, ինչպես նաև միանշանակ հաստատում էր, որ չի մասնակցելու իսլամական պետության դեմ ռազմական գործողություններին, ապա գերիների վերադարձից հետո գոնե հայտարարությունների մակարդակով արդեն հստակ փոփոխություններ ենք տեսնում։ Ինչ ակներև է մասնավորապես Էրդողանի Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում նիստերին մասնակցելու ժամանակ հայտարարությունների հետ, որտեղ բառացի Էրդողանը նշեց, որ այսուհետ Թուրքիան չի բացառում իսլամական պետության դեմ ռազմական գործողությունները, իսկ սա արդեն նոր հայտարարություն է, նոր մակարդակ է, թեև Թուրքիան դեռևս պաշտոնապես չի մասնակցում կոալիցիային, ռազմական գործողություններ չի վարում իսլամական պետության դեմ, ամեն դեպքում սա որոշակի ուղերձ էր։ Եվ տեսնենք, թե հետագա զարգացումներ ինչպիսին կլինեն, մեզ որ ամեն դեպքում հայտարարությունների մակարդակով Թուրքիայի քաղաքականություն փոփոխություն կա, դա ակներև է։ Երևի թե այս շաբաթվա համար այսքանը, մենք կհանդիպենք նաև հաջորդ շաբաթ օրը։ Հաղորդումը ձեզ համար պատրաստել էին Եփրատ ուսումնասիրությունների կենտրոնը, ինչպես նաև թուրքագիտական պորտալը։ Նշեմ, որ սա վիդեոբլոգի երկրորդ փորձնական թողարկումն էր, եւ մենք ամեն կերպ փորձում ենք, որպեսզի հաղորդումը դարձենք ավելի հետաքրքիր, ավելի դիտարժան, այնպես որ սպասեք մեր հետագա թողարկումներին, մնացեք բարյավ։